Ինչպես տեսնում եք, մենք արդեն Դիլիջանում ենք ու այն ամենապոպուլյար պավարոտի վրա։ Հիմա ես պիտի կատարեմ իմ առաջադրանքը, կուկուրուզ ծախեմ։ Բայց դե մի տեսակ մեռած է գործը, այսօր բան չկա, հələ սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Հələ արի մի-մի հատ ուտենք։ Մեկ էլ ես Մինչև հասկանանք լավ բան ասում։ Մի հատ նաղդ ուտենք, մինչև կլիենտ գա։ Այդ ինչից ձեթ ա պատրաստվում, ստե վաճառում ենք։ Արևածաղիկ, եգիպտացորեն, զեյթուն, չէ, զեյթուն չկա, խաբեցի։ Ինչ արա, պերա։ Ահա։ Եկեք, եկեք։ Ահա։ Ես թռա։ Թռար, հա։ Հա։ Արա դու եփես իմ կողքը եղե, որ նեղ պայն միշտ է թռել ես, էլի։ Մարդ եկավ, ես թռա։ Թռի, թռի։ Համեցեք, ընտիր կուկուրուզները վերջացան։ Հա, վերջացան, ինչ ես ծախում, եղբայր, մեկը հարցնող էլ։ Գործ չկա, ստիպված մենք ենք ուտում հələ որ։ Հիմա ես ձեր համար կանեմ ֆոկուս։ Եկեք լավ։ Բարև ձեզ։ Եկեք։ Կուկուրուզ եք ուզում։ Համեցեք։ Քանի հատ։ Մի հատ։ Ահա։ Մի րոպե, ստեղ դնեմ երևի։ Առաջի անգամ ա, էլի խառնվում եմ իրար, շփոթված եմ։ Այս լավն ա։ Ասի մի հատ կօգնես բացեմ։ Ի՞նչ ա քո անունը։ Արեն։ Արեն, ինչ սիրուն անունը։ Հələ բացի Արեն ջան։ Այս դնենք։ Աղը դու կարաս ցանես քո ցանկությամբ։ Խնդրեմ։ Ոնց որ սկսում ա շարժը, հələ տեսնենք ինչ կլինի։ Համեցեք։ Փողը վերցրեցիր։ Հա։ Հա։ Մի հատ էր, մի հատ վաճառեցի։ Այսինչ։ Ես քեզ։ Վզիս նստած է, հասկանում եք։ Ոչ մի կոպեկ ես չեմ կարա ստեղից եկամուտ ակնկալեմ։ Քանի հատ ծախեցիր, մի հատ, ուրա փողը, հեսա, էս ինձ ու գնաց, մալադեց։ Կասագործի անցել։ Բանը, այս պանդեմիայի ժամանակ, չէ՞։ Հա, գործ չկա, էլի։ Չանի ես էս գործն անում, հիմա ինչ անենք, հետո լավ կլինի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ապե դու էդ ինձ հիմա դու ես, չէ՞, անում, այ դու տիպ ես, հա։ Դե սկիզբն ա, ոչինչ, նոր եմ Էսի սովորում։ մեկն ա, ապե։ Հա։ Այսենց դնում եմ, դուք վերցրեք։ Հա, ապե։ Չէ, ապե, դու բիզնես ես։ Կվերցնեմ հիմա։ Մի հատ, Հա, որից։ որից սիրտը ցանկանում է։ Մի հատ փոքր ուղղակի։ Փոքր, Հա, ես էս ասենք, փոքր, բայց թոթոլ, էլի։ Ովից։ Աղը ես եմ անում, թե դուք։ Չէ, ես կանեմ։ Դուք կանեք։ Առաջադրանք, առաջադրանքը, այ սենց ա լինում։ Դե չէ, ինչի մասին ա խոսքը։ Ինչ ես Մի ժամում 2-3 հատ բան ես ծախում, դու էլ գիտես թե առաջադրանք ես անում, այ ախպեր։ Ինչ ես անում։ Գնում բան ես անում, բա, որ չենք մնալու ստեղ 2 ժամ, ասում ա ինչ ես անում։ Հեսա նա ինչ ենք անում։ Հələ էսի պահի ախպեր Հա ջան։ ինչ ես անում, մի հատ ասա Արա հասկանամ։ համբերի, էլի համբերի։ Օպա։ Հա, մի բան չէիր մխտռե, Մի պիտի րոպե, անպայման։ մի րոպե։ Ինչ ես անում։ Սպասի, ես այսի սիրուն մի հատ կիսում ենք, այն շիպցին ուրա։ Ապե ինչ ա անում, ով ա խաբար։ Ախպեր ջան, հիմա նայ։ Արա թող ինչ ես ուզում։ Կուկուրուզ պիտի չէ ծախես։ Հիմա տես առաջադրանքը ոնց են կատարում։ Ինչ ա։ Ուր ես Ախպեր ջան, տանում։ մի ժամում 2-3 հատ բան ես ծախել։ Հա, Այսօր սա օրը ստեղ չենք մնալու, հասկանում ես։ Պետք է պրոցեսը արագացնել, հեսա տես աղբերդ ոնց է գռցնում այս կուկուրուզները։ Հա, բայց խես տանում մտեղ, ստե ես ծախի։ Օպա։ Չհասկացա, կանկուր են տես եկել։ Այսի սիրուն դնում ենք վրեն, այսի փակում ենք, որ տաք մնա, հիմա տես։ Ահա, եմի տես։ Եկեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Օպա։ Ինչը լինի, հա, չխաբեք։ Չէ, չէ, չէ։ Անմահական կուկուրուզ։ Այո, այո։ 500 դրամ, բարև ձեզ, բարև ձեզ։ 500 հատը։ Գիտես թանկ։ Հա, թանկ, հա, բա։ Մի քիչ իջեք ղազանը առնենք։ Մի քիչ իջնենք։ Հələ մի հատ Մի քիչ իջնենք, հա, մյուս պավարոտին ես էի ուզում։ Չէ, իսկականից։ Չէ, շատ լավն է այդ։ Ահա։ Համ տեսենք, հեսա էլ կգա։ Աղը դուք արեք։ Արա, այս սենց են վաճառում, թե չէ կանգնել ես 2 ժամ, նստել ես կոմար։ Դու գնաս անընդհատ շարժվես, մարդկանց հրավիրես, Գնա գործի տար, մի հատ կպավ պատահական, պիտի մեծ-մեծ ասում, գնա գործիդ, յանի իմ առաջադրանքներ, ասում է գնա գործիդ, դու գնա գործիդ։ Այն ծախեցիք։ Йո, այս էլ ճիշտ է։ 2004 հատ։ Հա, դե որ էլի ծախեք, ասեք կամ փողը վերցնեք։ Անպայման։ Բարև ձեզ։ Հա։ Ժողովուրդ, ինչ եք ուտում։ Սխալ ենք եկենք։ Չէ, նորմալ է, հաղորդում ենք նկարում։ Հաղորդում ենք նկարում, տենց առաջադրանք։ Հա, կարանք ցույց չտանք ձեզ, կարանք ոնց կուզեք, էլի, ինենց չի։ Վերջինը Սևանն էր, չէ՞։ Հիմա իջնում ենք արդեն ուրիշ տեղ։ Հիմա Դիլիջանն ենք նկարում, այս իմ առաջադրանքն է, էլի։ Բայց իսկականից գաղտնի է, թե պրոստը տենց։ Դե հենա, դուք բա մարդ չի ժողովուրդի բարա կատարում։ Չէ, ուրիշները չեն իմանում, որ Չէ, առաջադրանք։ հիմա դուք եք, իմանում եք։ Вообще, я Ժողովուրդ ով է ուտում։ Արամիկ ուտում է։ 3 հատ, 3 հատ էլի։ 3 հատ։ 4 հատ։ Խնդրեմ։ Ես եմ աշխատողը։ Հա, դե բա օգնում ես։ Դե ինքը որոշողն է։ Հոպ, այդի չեղավ։ Քցիր ոտի, 10-ի, չէ, չես կարողանալ։ Էլի հիմա կամերայի դեմը։ Էս աղը դու քո ձեր չափով էլի աղը։ Всё, չէ։ Ձեզ էլ հաջողություն։ Բարև ձեզ։ Ժողովուրդ, համեցեք էլ սրճարան փարթի ենք էս անում, կարաոկե բան ենք երգելու։ Խնդրեմ, ինչի համար։ Եկեք հետո ասեք։ Դամբլին, հա։ Հա, հա։ Ուֆ։ Ուֆ, աման։ Էլ չեմ ձգում։ Հեսա նայեք, սկսելու է երգել ու ջերմուկում, ոնց չի մենակ ջերմուկում, սաղ Վայոց ձորի մարզում ինչքան ագրավ կա հավաքվելու է գլխին։ Ինձ մի հատ էլ գարեջուր էլի բեր, բրատս իմ։ Լուրջ երգիչի տպավորություն ստանում եմ։ Շատ կարևոր մի բան, որ ջերմուկում ուզում եմ ձեզ ցույց տալ, այս արձանը։ Հիմա դուք կասեք, էս ով է, էս Պլատոնն ա եղել, 30 տարի առաջ մահացել է, ինքը մարդկանց կոշիկներն էր մաքրում, կարճահասակ էր, նու լիլիպուտ, հա, տենց թզուկ, գաճաճ։ Ու շատ բարի, լավ մարդ ա եղել ջերմուկցի ու կարելի ասել ջերմուկի սիմվոլն ա ինքը եղել, դրա համար էլ արձանը դրել են։ Ես իրա հետ նկար ունեմ փոքր ժամանակ, տենց պապաս նկարել ա իրա հետ, մաման էլ դաժե կատակ էր անում, ասում էր Լիլիպուտի հետ նկարեցիր, դրա համար տղես կոլոտ մնաց։ Այ տենց հումորներ էլ ա պտտվում էլի մեր տանը։ Այս էս մարդիկ նստում էին, ոտերը դնում էին ու ինքը մաքրում էր։ Իրար հետ նկարն էլ կարծեմ հենց լճի այն կողմում ենք եղել, այս սենց դիկ-դիկ կանգնած իրար հետ նկարվել ենք, այս սենց։ Արա թե ասա ինչի կաֆեում զուգարան չմտաս, չգիտես, որ գարեջուրը անհետևանք չի մնում։ Արդելենային դե մարդ կա։ Կա։ Ուй։ Բարի երեկո, սիրելի ջերմուկցիներ եւ ջերմուկում գուլյատ բռնելու նպատակով ժամանածներ։ Ողջունում եմ բոլորիդ, խնդրում եմ զբաղեցրեք ձեր տեղերը։ Մի քանի րոպեից կսկսվի 21-րդ դարի խոշորագույն իրադարձություններից մեկը։ Մենք բոլորով միասին կարող ենք երգել, զվարճանալ, կարաոկե եւ տարբեր երգեր, որը որ դուք կցանկանաք։ Արա լավ է, ամենտեղ մարդ կա ապեր։ Թե ասան չի այդքան խմեցիր։ Այ էլ չեմ կարող պահեմ։ Էլ չեմ կարող մեջս պահել, ինքս ինձ տանջել։ Որոշել եմ, պիտի ասեմ, որ ես քեզ սիրում եմ։ Էսի ոնց որ զուգարն ա, ապե, արի հլը։ Չնայած դուր ես գալիս, սպասի, էս եկա։ Вернулась шарманка, о чем-то вздыхая. Вернулась шарманка, ночами рыдая. Страдает шарманка, стирая улыбки, рыдает шарманка с душой первой скрипки. Բոլորը միասին գնացինք։ Դե ինչ, շարունակում ենք ժողովուրդ ջան, բոլորս մի հատ հաճույքով, ծափահարություններով, երգը սիրով նվիրում ենք մեր գեղեցիկ սեռին, ձեր համար։ Շատ սիրուն են մեր հայ աղջիկները, աննման են նրանց աչիկները, թե աջ թե ձախ ուր կրակ են շաղ տալիս, օրոր շորոր նազանքով են ման գալիս, թե աջ թե ձախ ժպիտներ են շաղ տալիս, աչքս լավ չի տեսնում, մի հատ էս մասը, դու էլ երգ, էլի մեկ, աննման են հայ աղջիկները։ Այսօր մի տեսակ եմ, մի տեսակ կիսատ եմ, ուզում եմ պսակվել յար ջան, սիրտը իմ դատարկ է, չճաճ Վատան համար էս ինչ անում։ Այսօր մի տեսակ եմ, մի տեսակ կիսատ, հələ մի րոպե անջատեք։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին ուզում եմ բոլորիդ հայտնեմ, որ մեզ միացավ երգիչ, հայկական երգի սոխակ Հովհաննես Դավթյանը։ Ծափահարություններով եկեք դիմավորենք Հովհաննես Դավթյան, բոլոր միասին, Հովհաննես! Հովհաննես! Արի ապետ ջան, արի, դիմավորենք մեր վարպետին։ Հիմա ձեզ համար հատուկ կատարում Հովհաննեսի կողմից։ Խնդրում եմ։ Ինչ է, դու երգիչ ես։ Ապեր, մարդիկ սպասում են։ Հիմա շատ սպասում են մարդիկ։ Ապեր, սպասում են, դու պետք է անես, ես հիմա արել եմ։ Մի բան երգ, բանը, ծափահարություններով։ Վերցրու, էլի չեմ կարող, չեմ երգում։ Չեմ երգում։ Արթնացա ու առաջին հերթին արեգակին անգին նվիրեցի իմ երգը, նա ժպտաց, ավելի ջերմ շողաց, աչքերիս մեջ փայլեց նոր արևի տակ երգը։ Օրը նոր է բացվել, բայց ես արդեն ունեմ նոր երգ։ Տիկի տիկի դոն լե, ֆիլա դոն լե, թռչունների երգն եմ ես հորինել։ Տիկի տիկի դոն լե, ֆիլա դոն լե, ու կարծես թե շատ են հավանել։ Սանտանեց երկնքում հայտնվեց, մեծ որին նվիրեցի իմ ետքը, նա բացեց աչքերը արծաթե ու զարմացավ միթե, ես դեռ քնած չեմ ուշ է, օն արդեն ավարտվել է, բայց ես դեռ երգում եմ ու երգում, տիկի տիկի տոն է, ֆիլատոն է, թռչունների երգն եմ ես հորինել, տիկի տիկի տոն է, ֆիլատոն է, ու կարծես թե շատ են հավանել։ Ընտիր, ընտիր։ Ահա, մթով եկանք, հասանք։ Եկել է։ Ուրա։ Յա, բարև, եղբայր ջան։ Բարև ձեզ։ Տեսար վերջը, եկանք մթով։ Ահա։ Համեցեք։ Բարև, Էմիլ, ձեզ, բարև։ Վահե, ուրախ եմ շատ։ Շուն չունեք, չէ՞։ Չէ, Բարև, չէ, բարև։ չկա։ Ուրախ։ Էդ ինչ հետաքրքիր առաջադրանք է եկել։ Ճիշտ ասած, տնեցիք ասին մաքրի, ասել ասի, հələ գրեմ։ Հո մենակ չեմ մաքրելու այդքան, հա։ Չէ, մենակ ես մաքրելու։ Այսինքն Հենց է առաջադրանք։ Տենց, այսինքն Մենք իրար մաքրելը, իմացանք, չէ՞ հեռա։ Հա, Ես ոնց։ ընդեն վերևի։ մաքրելը ինչ պիտի արվի, այսինքն ինչ Դե որ ինչ կարգավորել այնտեղ, Էսքան, բանել, հա, էս էսան է մի հատ սպասեք, էլի մտեն։ Ուղղակի այնտեղ լույս չունենք, հա, էս ոնց է։ Լույս ունենք։ Հիմա ինչ ուզում ես ասես եկած չեկած, արդեն գործի ես դնելու։ Դուք ասեք, ես Ավելն ես բերել։ Արագ նստեք հետո։ Չգիտեմ, դուք Գրուզի տարբերական։ Բա ռաֆտինգը հեշտ Ասում է։ ենք իրար հետ մաքրելու, դու ես մաքրելու։ Էս հա, էսքանն հա։ Չէ, էս մուտքն է։ Ես Ես չգիտեմ, արժե մտնել ներսը տենալ, թե չէ։ Ինչ գլուխները մի հատ այս մարդ չի մտել։ Ես ու Գարան շվտրած կանցնենք առանց զելու։ Որը հələ Արան, Հələ Էմիլին նկար, հələ մի հատ դեմքը մի հատ տեսեք, հələ Էմիլին, տեսեք մի հատ դեմք։ Արին, Սրա համար հատուկ շորեր ա պետք որ մտնեմ այդտեղ։ Ոչինչ։ Էմիլ ջան, կհագնես։ Բեր, ախպեր։ Հենց ամառ ա, վաղուց ա չի եկել, էլի ոչ մի։ Ձմեռ վայ ա ինքը, հա, շատ Էլի ձմեռ վայ ա, հիմա ամառ ա։ Հակի, հակի։ Շատ չի Եվգենի Անեգինի ֆլաշն ա։ Ու Եվգենի Անեգինի այգին։ Ես մեկն է երկար է։ Որոլ է։ Էս ինչ ա, մեշոկներից սկսենք, հա։ Սենց։ Դու ինձ ասա որտեղ ենք դնում այս սրանք, հանեմ դուրս թե որտեղ։ Չէ, այն անկյունում շարենք։ Անկյունում։ Ինչ է ծիծաղ։ Գործ եմ անում։ Կհավատայր, որ իրոք այդ առաջադրանքը կընտրեինք, էդի կվերցնեինք ու ես Չէ, այսօր ես ստեղ մտածում եի, այդ սաղ տենց հնարով է, հա, ու հաստատ ես չեն ընտրի։ Բա, տեսա։ Ամեն սոված եմ, չեք պատկերացնի։ Մերսի ցավը տան։ Ռաֆտինգից հետո մանավանդ գիտեք ոնց է ուտվում։ Դառնում է սոված գայլուկ։ Ու ամենաշատ գիտեք ինչն է կայֆ տալի, որ իմ սնվելու պահին Էմիլը ներքևը գործ է անում։ Կատարում ենք ժողովուրդ ջան, ուրեմն օպ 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 օպ։ Կատարում ենք քիմ մաքրման, ներքին հարդարման, ստյաժկի, կաֆել մետլախ, պարկետ, ամեն ինչ կա։ Բայց լավ է, լավ է, ասեմ ձեզ, էս սամաձելնի ավելներ էլի։ Չէ, նենց չի, ես նագլի եմ։ Դրա համար եմ սենց բաներ խոսում։ Ուղղակի Էմիլի դեմքն եմ հիշում, երբ որ ես պիտի ռաֆտինգի մտնեի, ինքը խոստացել էր գար իմ հետ ու վերջի պահին էլի բնավորության համաձայն Փոխես միտքը, չեմ կարող, պես շոր չունեմ, էս չունեմ, այն չունեմ։ Էդ էլ ա նորմալ, բան չունեմ ասելու։ Բայց այ որ սկսես կայֆավատ ընել վրես, ֆռալ։ Հովիկ ջան, դե հասնես կզանգես, դե որ ընկնես խեղդվես, ես իմ ինչ կանես, ես իմ սենց կանես, նենց կանես, հա հա հի հի։ Հիմա եկավ բումերանգի հակառակ կողմը։ Ես պուպուշ սիրուն հաց եմ ուտում վերևը, ինքը դե գիտեք ինչ է անում, պադվալում։ Խնդրեմ։ Վազգեն, մի հատ էլ արի գնահատի։ Բան ես արի գնահատի շոր գործում։ Իմիջիայլոց այդ դիմակը իզուր ես բան արել, սաղ կեղտոտ ա, պիտի փոխես։ Ինչ ասում։ Պրծնի վերջում կգամ արա։ Ասա կարաս չգաս։ Մի հատ դու բան արա, էլի։ Գնահատի մի հատ։ Իրական։ Չնայած Բան ես արի դու էլ մի հատ գնահատի։ Նկարեցին։ Ապե դե իրականում ահագին բան ա, բայց մենք չի որ բան ա։ Եթե դա պետք է իդեալական լինի, դա չի կարա հիմա լինի, դա մի երկու օրվա գործ ա էդի հավաքելը։ Ոայ, մի երկու րոպե նստեմ էլի։ Օրա։ Ոայ։ Ես էլ տնակսին այստեղ։ Էն? Ինչպեսին ես։ Ախպեր, դե հոգնա, մեջքս ցաված էլի, համ էլ մի երկու գրուկ Վիվառո էլի, սենց ֆռացնեմ։ Այս Վիվառո Բեթի սպորտ բաժնում էլ ամենաուժեղ գործակիցներն։ Լավ էլի, այ ախպեր, էլի սկսեցիր այս խաղերը։ Ապեր երկու։ Գնա, գնա գործ արա, լա։ Այ երկու րոպե։ Գնա, ախպեր, պես գնա գործ արա, վաղ չունենք ախպեր։ Ապե դե էս երկու բանն ա լուրջ եմ ասում, մնացել։ գնա արա, ես քո տեղը կնստեմ, էլի։ Ու ամենահետաքրքիրը գիտեք որն ա։ Չգիտեք։ Հեսա կասեմ, կիմանաք։ Մի րոպե, հա, հաց եմ ուտում։ Մի հատ սա ուտեմ ու ասեմ։ Ամենահետաքրքիրը այն ա, որ հայ մոտ։ Սա իրականում Վազգենի պապու տունն ա։ Գիտեիք։ Վազգենը քանի որ նագլի ա, սենց հարցերում կազմակերպել ենք, իբր հետևորդներից մեկն ա գրել, ես ասաղ պատվալը մաքրում ա Էմիլը, ու վերջում ասում ենք, որ պապու տուն։ Ինքը ստեղ չի եղել, չգիտի, մենք եղել ենք։ Շատ ա լսել պապի մասին, բան, Օրմացիկը արդեն Աստված հոգին լուսավորի, բայց չգիտի, որ էս վերջում ասելու ենք, որ Վազգենի պապու տունն է իր մաքրում փաստորեն։ Այ տենց բան էր։ Ռեալիթի եք ուզում, հեսա դեմքը կտեսնեք Էմիլի։ Ախպեր, էսի որ մնա դու հետո բան անես, ինչ պիտի լինի որ։ Դե չէ, լցնենք, պրծնենք։ Հա, տենց։ Հա։ Որ Լցրու, լցրու։ Բեսամ պրարավ կլինի, ախպեր, էսա իմ արևանը։ Ոյ, արա։ Ներվերս արդեն հոգնել են։ Գալու, կամաց։ Կամաց եմ, էն ինչ, արա, էդ էլ ա, որ ես խոսում, նուր։ Հիմա կամաց լիցնում։ Ես հոյն անեմ, Էմանուել ախպեր։ Տենց ոչ փչացած բաներ։ Ապե դե ես Հեչ, գնա կերուկումդ շարունակի։ Հա, բայց նենց ես նայում վրես, յանի բան, էլի, տենց։ Դու իմ առաջադրանքների Նա ինչ եմ ժամանակ դա ժամը մոմ ես վառում, որ լավ անցնի, չէ։ Ռաֆտինգը մեռնում է երա էնա էնա։ Քարի վրա է ելել։ Հա, մեռնում է։ Ինչ ա, վերջի շտրիխներն, հա։ Ահա, հա։ Դե արի օգնեմ լավ է վերջի։ Չէ, լավ, մի կեղտոտվի, ապե։ Հետ ա քաշվում մի անգամից, է։ Վայ ջան, համարում ես առաջադրանքը կատարած, դու էդ ասա մենակ։ Էսքանն է, որ անի պրծնի իհարկե։ Թույն կլինի։ Հա։ Ճիշտն ասած, չէի սպասում, որ տենց կգան կանեն էս կարգից։ Այս պրախոդն էլ ա մաքրե։ Ախպերս մեջն էլ եմ մաքրե, դուրսն էլ էնա պրծա։ Ես դուրսը ճիշտն Նկարել են ասած, ներսը, չէր նկարել։ մտնում։ Հա։ Էս որ ոնց ա բան արել։ Այո։ Ես դուրսն է չէր մտնում առաջադրանքի մեջ, բայց արեց։ Բայց դե արեց։ Եկեք մի հատ ով կա չկա աստեղ սաստավով, հարևաններով, բարեկամներով, մի հատ ծափեր Էմոյին։ Իրոք իդեալական մարդ էլ է, բրավո։ Բրավո, մալադեց, մալադեց Էմիլի։ Բրավո։ Հեչ մտածում էի, որ զիբիլ թափելու համար ծափ կտան Էմո։ No. Oh no, no. Oh no. Բայց լավ անցավ, չէ՞։ Ընտիր, ընտիր։ Տարբեր հետաքրքրություններով։ Հետաքրքրությունները вообще։ Շատ Հատկապես իմ Ես տպավորված եմ ռաֆտինգից, տպավորված եմ բնությունից, մարդկանց վերաբերմունքից, բարությունից, ալավերդուց, նարավերդու, այդ ոնց ասեմ, ջերմությունից։ Ես տպավորված եմ Վահի պատվալից։ Ես տպավորված եմ քեզանով։ Քեզնով էլ Էմի, ես։ դու գիտես չէ, որ մեր հետևորդները ու հեռուստադիտողները բան, ռեալիթի են ուզում անընդհատ, այդ գիտես անընդհատ ռեալիթի։ Սրանց ռեալիթի անենք։ Հա, այդ եմ ասում։ Հիմա Մեջքս վարի գնաց։ Հիմա դու կարող է իհարկե ջղայնանաս, ներվայնանաս, կարող է դաժե մեզ ատես, բայց մի հատ sense մոմենտ կա։ Մի հատ աղբերական կողքի պլաշատ կենե մաքրի։ Չէ, չէ, չէ։ Իրականում էս տունը Վազգենի պապի տունն է։ Իմ կյանքում իմ ընկերներից ոչ մեկ այսքան չէր մաքրել տունս։ Ապե ոչ թե պրանկ ենք արել, չէ, հաղորդումը կա իրականում, բայց այս մեկը հետևորդ չէր գրել, Վահեն էլ սարքած մարդ։ Որտեղ բան էլ ա, եկալ ա Վահեն, հա, Վահեն ճանաչում եմ ախպեր մեր հարևանն ա, բան բերեցի։ Գիտեմ, ասում ա, ձեր տունը, ո՞ր դուս գիտեր արա։ Չէ, իրականում Բուճուր գյուղ ա, Կուրտկեն է, որ հագնում էի պապի տունը։